մենք կառավարման համակարգի փոփոխություններ պետք է չանենք, բայց քանի որ թեման կա, մենք պետք է թեման քննարկենք։ Այս տարվա սկզբին վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հաստատվեց սահմանադրական բարեփոխումների խորհրդի անհատական կազմը եւ սահմանվեց գործունեության կարգը։ Խորհուրդը քննարկում է նաեւ թե կառավարման որ համակարգով պետք է շարժվի Հայաստանի Հանրապետությունը։ Ժամանակ եղել է, որ ես եմ սկսել տատանվել միգուցե նախագահական կամ կիսանախագահական ավելի ճիշտ է, բայց վերջին հաշվով այս խորհրդարանական ընտրություններով քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելը, կարծում եմ, բավականին բան փոխեց նաև այն մարդկանց կարծիքի հետ կապված, որ նախագահական կառավարումն ավելի լավ է, հա։ Խորհրդարանական կառավարման մոդելի բացասական կողմերից մեկն այն է, որ գործադիրը ձևավորվում է օրենսդրից եւ իրանք միշտ մի քաղաքական ուժից են, իրենց փոխադարձ վերահսկողությունը շատ թույլ է։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամները խորհրդարանական կառավարման համակարգի բացասական կողմ են համարում հակակշիռների ու անկախ մարմինների բացակայությունը։ Հայաստանի Հանրապետության այսօրվա քաղաքական վերնախաղը, որոնք բացառապես ազգային ժողովում հայտնվել են մեկ անձի վարչապետի քաղաքական ռեսուրսների հաշվին, պրակտիկորեն զրկված է որևէ վերահսկողություն իրականացնել գործադիր մարմնի նկատմամբ։ Կարևոր է, որ նա կոռուպցիայի դեմ պայքարող անկախ մարմիններ, չգիտեմ, դատական անկախ համակարգ, խորհրդարանական դեպքում դա առավել կարևոր է։ Եվ Հայաստանի դեպքում ցավոք նաև սահմանադրական կարգավորումներից է դա գալիս, բայց ոչ միայն դրանից, այդ մարմինները անկախ չեն։ Այդ մարմինները ձևավորվում են խորհրդարանի կողմից որպես կանոն, եւ այդ մարմինների ֆինանսավորում տվող կամ չտվողը գործադիր իշխանությունն է։ Սա ամբողջական խորհրդարանական կառավարում չի, այստեղ ավելի շատ վարչապետական կառավարում ունենք, եւ հետեւաբար պետք է գնանք նրան, որ ունենանք ռեալ ներառական քաղաքական համակարգի տրամաբանությամբ գործող խորհրդարանական կառավարում։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ընդունվել է 1995 թվականի հուլիսի 5-ին եւ փոփոխությունների ենթարկվել 2005 եւ 2015 թվականներին։ Հայաստանի յուրաքանչյուր նոր իշխանություն փաստացի իր հետ բերել է սահմանադրական փոփոխություններ։ Սահմանադրությունը չի գրվել իրավունքի գերակայության սկզբունքի հիման վրա, գրվել է քաղաքական գերակայության սկզբունքի հիման վրա, այդ իսկ պատճառով քաղաքական ուժերին հիմք է տվել դա փոխել։ Գործող սահմանադրությունը ունի մի շարք կարգավորումներ, որոնք պետք է անփոփոխ մնան, անկախ նրանից սահմանադրությունը կփոխվի թե ոչ։ Պետք է մնան, օրինակ, այն կարգավորումները, որ տարածքի փոփոխությունը միայն հանրաքվեով կարող է լինել, հա, որովից է տարածքի փոփոխություն Հայաստանի Հանրապետության միայն ժողովրդը կարող է դա դրա կոպիտ ասած դաբրոն տալ, որ վերպետական միություններին միանալը կարող է լինել միայն ժողովրդի դաբրոյով։ Իսկ ինչպիսի սահմանադրություն է հարկավոր Հայաստանին, որպեսզի այն լինի մնայուն եւ արդյունավետ։ Ամենակարևորը նույնիսկ խորհրդարանական կամ կիսանախագահականը չի, ամենակարևորն այն է, որ դա լինի ժողովրդի ընդունած սահմանադրությունը։ Հիշեցնենք, որ ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները բոյկոտում են սահմանադրական բարեփոխումների նախաձեռնությունը եւ խորհրդի կազմում ընդգրկված չեն։ ԱՄԵԿ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։